Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Կառավարությունը կաջակցի անասնապահության որոշ ճյուղերի զարգացմանը, գործադիր այսօրվանիստում հավանության արժանացել նաև էլեկտրոնային հարտակներով ուղևորափոխադրում իրականացնող անձանց հարկմանը վերաբերող որոշումը։ Կառավարության այսօրվա նիստին հաստատվեցին Էկոնոմիկայի նախարարության ներկայացրած անասնաբուծության խթաման 3 ենթածրագրերը։ Առաջինը ոչխարաբուծության եւ այծաբուծության զարգացման 2024-ից 28 թվականների ծրագիրն է։ Էկոնոմիկայի նախարարը նշեց, որ նախկինում նման ծրագիր եղել է, կամ ձեռքբերված կենդանիների վարկային տոկոսներն են սուբսիդավորվել, կամ տնտեսվարողներին 23-ից 27%-ով արժեքի փոխհատուցում է տրվել։ Այս ծրագիրը ինքը բովանդակությամբ լավ է աշխատել, բայց ծավալները գոհացի չեն եղել։ Դրա համար մենք, որպեսզի ծավալները մեծացնենք, այս նախագծով առաջարկում ենք փոխհատուցման բաղադրիչը մեծացնել մինչև 50%։ Ծրագրի իրականացման արդյունքում ակնկալվում է, որ կներկրվի համաշխարհային լավագույն ցեղերի 10,000 գլուխ տոհմային կենդանի, որոնց գենոֆոնդը կօգտագործվի տեղական ցեղերի մթերատվության բարձրացման նպատակով։ Պապոյանի փոխանցմամբ ծրագրի իրականացման համար պետական բյուջեից 2024-ից 28 թվականների համար անհրաժեշտ է հատկացնել մոտավորապես 1 միլիարդ 951 միլիոն դրամ։ Արդյունքում ակնկալում ենք, որ տեղական ոչխարների պատրաստությունը կբարձրանա 20%-ով, կենդանի զանգվածը 15 կիլոգրամով, այս կայծերի կենդանի զանգվածը կավելանա մինչև 7 կիլոգրամով։ Ծրագրի ավարտին ներկրված կենդանիներից տարեկան կստացվի շուրջ 20,000 գլուխ բարձրաժեք սերունդ, գրեթե 25%-ով կավելանա ոչխարաբուծությունից եւ այծաբուծությունից ստացվող արտադրանքի ծավալը։ Վերջերս գյուղերից մեկում մեզ ես ժողովրդի հետ շփվում էի, իրանք բոլորը ընդունում են, որ ոչխարաբուծությունը մասնավորապես գառների արտահանումը ամենաշահութաբեր ոլորտներից մեկն է։ Եվ երբ որ ես ուզում եի հասկանալ, բայց ի՞նչն է պատճառը, որ չեք, ասենք ծրագրել կա, ի՞նչն է պատճառը, որ գլխականակ չի ավելանում, լսեցի ինձ համար թերևս հնարավոր ամենաանսպասելի պատասխանը։ Ասին հովիվների պրոբլեմ կա։ Տեսեք, մենք այդքան հետազոտում ենք, տարբեր հետազոտություններ, չգիտեմ, ուսումնասիրում ենք, բայց մեկ այլի պատասխանները, ինչպես ասում են, պետք է կյանքից վերցնենք, որ պրոբլեմները ավելի լուրջ հասկանան։ Երկրորդը մթերատվության բարձրացման փորձնական ծրագիրն է, որը կիրականացվի 4 մարզում՝ Գեղարքունիք, Սյունիք, Տավուշ և Արագածոտն։ Սերնավորման ծրագրի համար միջին գինը մեր կարծիքով, այսինքն դա որ կարժենա այլ հաշվարկներով, դա 15,000 դրամ է, և մենք այս ծրագրով կփոխհատուցենք արժեքի 70%-ը, բայց կրկնեմ, ոչ ավել 10,000 դրամ։ Սերմնավորման արդյունքում ակնկալում են, որ կովերի կաթնատվությունը կբարձրանա և տարեկան հավելյալ կարտադրվի 31,000 տոննա կաթ, իսկ կենդանի զանգվածը կավելանա 30 կիլոգրամով, և արդյունքում հանրապետությունում կարտադրվի լրացուցիչ 1,000 տոննա միս։ Մթերատվության բարձրացման փորձնական ծրագրի մասով կառավարության անդամներն առաջարկեցին այլ մարզեր ևս դիտարկել։ Էկոնոմիկայի նախարարը չարարկեց, նախարար Արադ Միրզյանն էլ մի նոր առաջարկություն արեց։ Իսկ ինչ եթե ներկրելու նպատակով անասունների ճիշտ ծորտեր ընտրվի, պետությունը կենտրոնացված եղանակով ձեռք բերի ու հետո կես գնով տա ֆերմերներին, հարցից զարմացած վարչապետն արձագանքեց։ Պետությունը ախր ձեռք բերեց, հետո տանի այդ գլխականակը որտե՞ պահի, ասենք դա ինչքան կտևի, կսատկեն կեսը։ Չէ, նկատի ունեմ, այսինքն բանը այդ նշանակում է, որ պետությունը պետք է անասնապահությամբ զբաղվի, թեկուզ մի շաբաթով։ Ո՞վ անի դա, ո՞վ անի։ Ագնան ստացնում այդ որքանի, չէ, ավել լավա դուք այդ ձեր գործում իմ պատկերացմամբ ավելի շատ հարց կառաջանա, քան թե կլուծվի։ Երրորդը մեղվաբուծության զարգացման փորձնական ծրագիրն է, որի շրջանակում ակնկալվում է ծախսերի 50%-ի փոխհատուցում, սակայն մեկ մեղվա ընտանիքի համար, առավելագույնը 40,000 դրամ։ Ակնկալվում է, որ ազգաբնակչությունը 2 տարվա ընթացքում ձեռք կբերի լեյաուցիչ 10,000 մեղվա ընտանիք, իսկ տարեկան հավելյալ կարտադրվի շուրջ 300,000 կիլոգրամ բարձրորակ մեղր։ Այս ծրագրի համար ակնկալում ենք, որ այս տարիների համար 25-26 թվականի համար անհրաժեշտ կլինի մոտավորապես 400 միլիոն դրամ գումար։
Կառավարությունը հավանություն տվեց էլեկտրոնային արտակներով ուղևորափոխադրում իրականացնող անձանց հարկային մարմնում հաշվարելու պարզեցված կարգին վերաբերող որոշմանը։ Սեպտեմբերի 1-ից պետական տուրք է սահմանվելու յուրաքանչյուր փոխադրման արժեքի 2%-ի չափով, իսկ եթե անկանխիկ վճարում լինի 1.5% դրույքա չափով, 2025 թվականից այդ դրույքները կլինեն համապատասխանաբար 3.5 և 2.5 2026 թվականի հունվարի 1-ից 5 և 4%. Պադասյանը վստահեցրեց, որ սեպտեմբերի 1-ից համապատասխան հավելվածը պատրաստ կլինի վարորդը հավելվածում 1000 դրամ նշելու դեպքում կվճարի 20 դրամ հարկ։ Ըստ նրա, այդ որոշմամբ կարգավորվում է, թե ինչպես են անձին գրանցվելու հարկային մարմնում։ Նախ, ովքեր որ էլեկտրոնային հարթակների միջոցով են ուղևորափոխադրում իրականացնում, իրենք ոչ մի գործողություն չպետք է կատարեն, էլեկտրոնային հարթակները իրենք են հարկային մարմնին փոխանցում վերջիններիս տվյալները և ինքնաշխատ համակարգի միջոցով ստանում հարկային կոդ։ Պադասյանի խոսքով անհատ վարորդներն էլ կարող են հարկային մարմնի էլեկտրոնային հավելվածի միջոցով ESM համակարգով առանց այցելության և որևէ ֆիզիկական կոնտակտի գրանցվել ստանալ հարկվճարողի հաշվառման համար և նույն հավելվածի միջոցով գեներացնել էլեկտրոնային ՀԴՄ։ Նիկոլ Փաշինյանը հետաքրքրվեց, եթե անհատ վարորդը նշված հավելվածն ունի, ապա ինչու է պետությունը նրանից լիցենզիա պահանջում։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը նշեց, որ լիցենզիան տուրք վճարելու համար է։ Վարչապետն էլ առաջարկեց լիցենզիայի պայմանները թեթևացնել կամ քննարկել դա ընդհանրապես հանելու հարցը։ Փաշինյանը նաև նկատեց, որ կլինեն որոշակի դժգոհություններ, բայց հարցը ըստ նրա պետք է դիտարկվի պետության ռազմավարությունների և հայեցակարգերի տրամաբանությամբ։ Որտեւ այդ 20 դրամը, որ իրենք պետք է վճարեն, 20 դրամը պետք է ճանապարհներ կառուցվեն, երթևեկության անվտանգություն ապահովի եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այդ թվում իրենց համար հաճախորդներ ապահովենք, այնպես որ դա շատ կարեւոր է եւ մենք պետք է այս տրամաբանությամբ գնանք։ Օրակարգի հաջորդ հարցը հանրային խորհրդի կազմում ձևավորվող փաստավակ գործունեությունը իրականացնող հանձնաժողովի մասին էր։ Այն կուսումնասիրի Հայաստանի Հանրապետությունում անկախությունից ի վեր 1991-ի սեպտեմբերի 21-ից մինչև 2023 թվականը ներառող ժամանակահատվածում մարդու իրավունքների հիմնարար ու պարբերաբար խախտումները և դրանց վերաբերյալ կկազմի փաստավակ զեկույց։ Արդարադատության նախարարի տեղակալ Արմենուհի Հարությունյանի փոխանցմամբ փաստավակ հանձնաժողովը կազմված է լինելու 7 անդամից, որոնք ընտրվելու են հանրային խորհրդի կողմից։ Փաստավակ հանձնաժողովի ձևավորման գործընթացը հանրության համար ավելի վստահելի դարձնելու նպատակով օրենքի ուժով հանրային խորհրդի գործող կազմը ցրվելու է և ձևավորվելու է նոր խորհուրդ, որն էլ իր հերթին ձևավորելու է հանձնաժողովը։ Նոր հանրային խորհրդը կձևավորվի օրենքի ուժի մեջ մտնելուց հետո երամսյա ժամկետում։ Տիգրան Ովակիմյան, Հորիզոն։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը այցելել է բանակային զորամիավորումներից մեկը։ Զորամիավորման շտաբում նախարարը հետևել է կորպուսի ղեկավար կազմի աշխատանքին առանձին զորատեսակների շուրջօրյա հերթապահությանը։ Զորամիավորման հրամանատարը նախարարին մանրամասներ է հայտնել ընթացիկ աշխատանքների մասին։ Սուրեն Պապկյանը եղել է նաև առաջնագծում, հետևել է ընթացող լայնացավալ շինաշխատանքներին, այնուհետև այցելել է մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմերից մեկի տեղակայման վայր, զրուցել է զինծառայողների հետ, կարևորել է կարողությունների անընդհատ կատարելագործումը։ Միացյալ Նահանգները ուսումնասիրում է Հայաստանի դիմումը միանալու 123-րդ համաձայնագրին։ Այն հաստատելու դեպքում մեր երկիրը կարող է ստանալ ամերիկյան քաղաքացիական միջուկային տեխնոլոգիաներ, այս մասին Սիվիլնետին տված գրավոր մեկնաբանությունում նշել է պետ դեպարտամենտի խոսնակը։ Ըստ Ամերիկայի Միացյալ Նահանգների Դաշնային օրենքի, Միացյալ Նահանգների կառավարությունը պետք է ստորագրի 123-րդ բաժինը, որը ներառված է այդ երկրի ատոմային էներգիայի գործակալության ակտում և կարգավորում է քաղաքացիական միջուկային տեխնոլոգիաների փոխանցման պայմանները այլ երկրներին։ Միացյալ Նահանգները նման պայմանագրեր ունի 48 երկրների և տարածքների հետ, ըստ պետ դեպարտամենտի 2022 թվականի թարմացված տվյալների։ Հայաստանի դիմումը միանալու այդ 123-րդ համաձայնագրին Միացյալ Նահանգների կողմից ուսումնասիրման փուլում է, և եթե այն հաստատվի, Հայաստանը կարող է ստանալ ամերիկյան քաղաքացիական միջուկային տեխնոլոգիաներ, որն էլ կարող է ճանապարհ հարթել Հայաստանում ամերիկյան տեխնոլոգիաներով նոր ատոմակայան նախագծելու և կառուցելու համար, որը կփոխարինի Մեծամորի դեռ խորհրդային ժամանակաշրջանում կառուցված ատոմակայանին։ Այս մասին պարզ է դառնում պետ դեպարտամենտի խոսնակի Սիվիլնետին տրված գրավոր մեկնաբանությունից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը չի կիսում բանակցային գործընթացի մանրամասները, բայց մենք կարող ենք ասել, որ պետ դեպարտամենտը պատշաճ ուշադրություն է դարձնում 123-րդ համաձայնագրին՝ միանալու Հայաստանի խնդրանքին։
Չնայած որ շատ փակագծեր չեն բացվել, սակայն պարզ է դարձել, որ Միացյալ Նահանգներն ամեն դեպքում ունի որոշակի շահագրգռվածություն այս հարցում։ Թեև մենք չենք կարող տրամադրել այլ երկրների հետ Միացյալ Նահանգների կառավարության բանակցությունների ներքին գործընթացի մանրամասները, Միացյալ Նահանգները ողջունում է Հայաստանի հետ քաղաքացիական միջուկային համագործակցությունը խորացնելու հնարավորությունները։ Ինչպես հայտնում է CivilNet-ը, ՊԵ դեպարտամենտը այլ երկրների հետ Միացյալ Նահանգների կառավարության բանակցությունների ներքին գործընթացի կամ այս գործարքի հաստատված ժամանակացույցի վերաբերյալ մանրամասներ չի հայտնել, սակայն փաստ է, որ նման բանակցությունները սովորաբար ձգվում են տարիներ։ Օրինակ, նախորդ տարի պետքարտուղար Էնթոնի Բլինքենն առադառնալով Ֆիլիպինների հետ ընդհացած բանակցություններին հայտարարել էր. Ֆիլիպինների հետ 1 տարի տևած միջուկային բանակցությունները ամենաարագն էին Միացյալ Նահանգների պատմության մեջ նման համաձայնագրի շուրջ համաձայնության գալու առումով։ Այդ համեմատաբար կարճ բանակցությունները սկսվել են 2022 թվականի նոյեմբերին եւ ավարտվել 2023 թվականի նոյեմբերին։ Այնուամենայնիվ սա առաջին դեպքն է, երբ Միացյալ Նահանգները կամ Հայաստանը հրապարակայնորեն հաստատում են, որ Երևանը դիմել է Միացյալ Նահանգների քաղաքացիական միջուկային էներգիայի համաձայնագրին միանալու համար։ Մինչ այս Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ամռան սկզբին ասել էր. Մենք մտնենք շատ առարկայական փուլ, այսինքն մենք հիմա Միացյալ Նահանգների հետ քննարկում ենք իրավապայմանագրային դաշտը կարգավորելու, այսինքն առանց այդ իրավապայմանագրային դաշտի մենք չենք կարող առաջ ընթանալ, այս պահին կարող եմ ասել, որ գնդակը Միացյալ Նահանգների դաշտում է, մենք ակնկալում ենք Միացյալ Նահանգների ներ համակարգային պրոցեդուրաները որպեսզի անցնեն և այնուհետև մենք կսկսենք աշխատել։ Իսկ թե միջուկային ատոմակայանը ինչ հնարավոր ազդեցություններ կարող է ունենալ, դեռ օրեր առաջ քննարկվել է հեռանկար բանավեճի տաղավարում։ Այլևս մարմնավորում գազատարը Հայաստանի չի պայթել երբևէ։ Իմաստը չկար այդ։ Բայց իմաստ չկա բացարձակապես, այսինքն Հայաստանը միջուկային էներգետիկայի տեսանկյունից ստանում է բացառիկ անկախություն եւ նաեւ ճկունություն, որտեղ միջուկային վարելիքի շուկան ասայության մրցակցային շուկա է, եւ եթե որևէ երկրի հետ որևէ պատճառով խնդիր կարող է առաջանալ, ապա շատ ավելի հեշտ է այդ խնդիրը կարգավորել։ Հիշեցնենք, որ Հայաստանը մեծապես կախված է միջուկային էներգիայից։ Ներկայում մեծամորի ատոմակայանը բավարարում է երկրի էներգիայի ընդհանուր կարիքների մոտ 1/3-ը։ Ռիփսի Մեավակյան, Հորիզոն։ Եվ թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, փորձենք ավելի խորքային հասկանալ, ինչ է իրենից ներկայացնում այդ 123 կոչվող համաձայնագիրը, որի շուրջ բանակցություններ են ընթանում։ 1954 թվականին Միացյալ Նահանգներում ընդունվեց միջուկային էներգետիկայի մասին օրենքը, որի 123-րդ կետում շարադրվում են բոլոր այն պայմանները, որոնց պետք է համապատասխանեն պետությունները, եթե ցանկանում են համագործակցել Միացյալ Նահանգների հետ խաղաղ ատոմի բնագավառում։ Եվ քանի որ այդ կետը 123-րդն է, դրանից հետո համաձայնագրերը, որոնք կնքվում էին դաշնակից երկրների հետ, որոնց հետ համագործակցում էին Միացյալ Նահանգները էներգետիկայի ոլորտում, այդ կետի անունով կոչվեցին 123-րդ։ Միացյալ Նահանգներում այդ համաձայնագրերը անվանում են 1-2-3, 1-2-3։ Եվ ահա մենք այդ 1-2-3 այդ համաձայնագրի կնքման կամ համաձայնեցման պրոցեսում ենք այժմ գտնվում։ Այդ փաստաթղթի բովանդակությունը իհարկե հայտնի չէ, բայց կարող ենք կռահել, որ այնտեղ շարադրվում են շատ հստակ պահանջներ, որոնց հիմնական մասը վերաբերվում է անվտանգության։ Միացյալ Նահանգները իհարկե պետք է վերահսկելու մեխանիզմներ ունենան, պետք է վստահ լինեն, որ այդ մեխանիզմները իրենց թույլ կտան երաշխավորել, որ ամերիկյան տեխնոլոգիաները չեն փոխանցվի երրորդ երկրներին, կամ որ միջուկային այդ նյութերը չեն միջուկային այդ նյութերին չեն կարողանա տիրանալ միջազգային ահաբեկչական կազմակերպությունների ներկայացուցիչները եւ այլն։ Բավական դժվար ընթացակարգ է ենթադրում, եւ արդեն ստորագրումից հետո այդ համաձայնագիրը պետք է ստորագրվի նախագահի կողմից եւ վավերացվի խորհրդարանի ստորին պալատի կողմից։ Երբ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը խոսում էր այն մասին, որ ընթացակարգային հարցեր են քննարկվում եւ որ գնդակը ամերիկյան խաղադաշտի կեսում է, հավանաբար նկատի ուներ հենց այս 1-2-3 համաձայնագիրը, իսկ այն, որ Միացյալ Նահանգները հաստատել են, որ այժմ բանակցությունները շարունակվում են այս համաձայնագրի շուրջ, կարող է վկայել այն մասին, որ բանակցությունները ավարտական փուլում են եւ հույս կա, որ դրանք շուտով կավարտվեն եւ փաստաթուղթը կստորագրվի։ Եվ եթե վերջնական ստորագրվի, վավերացվի, ինչ կլինի հետո։
Դե գիտենք, որ ամերիկացիները առաջարկել են նոր մեծ էներգաբլոկ կառուցելու փոխարեն կառուցել փոքր մոդուլային այսպես ռեակտորներ տարբեր երկրամատարբեր մարզերում, մեկի փոխարեն 15-20 միգուցե ավելին։ Դա նոր տեխնոլոգիաները, տեխնոլոգիա է, դեռ շատ փորձարկված չէ, հիմնականում ռազմաարդյունաբերական ոլորտում է փորձարկված, այդպիսի մոդուլային ռեակտորներ տեղադրված են ավիակիրների, սուզանավերի վրա, բայց արդեն խաղաղ ատոմի բնագավառում ևս որոշ փոքր փորձ կա։ Մինչ վերջերս տպավորություն կար, որ շատ մոտ է վերջնական որոշմանը, կառավարությունը Ռոսատոմի հետ համաձայնագիր կնքելու հարցում, հիշեցնեմ, Ռոսատոմը առաջարկում էր 1000 մեգավատ հզորությամբ նոր էներգաբլոկ կառուցել։ Սակայն վերջին 1 տարվա պաշտոնական անձանց շուրթերից հնչող հայտարությունները թույլ են տալիս ենթադրել, որ այնուամենայնիվ կառավարությունը հակված է ընդունել ամերիկյան տարբերակը եւ ահա այդ 1-2-3 համաձայնագրի կնքումը իհարկե բեկումնային կլինի այս հարցում։ Մի քանի օր առաջ ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանը ասել էր, որ այդ 1-2-3 համաձայնագրի կնքումից հետո այլևս ոչինչ չի խանգարի արդեն խոսել ամերիկացիների հետ մոդուլային փոքր ռեակտորների կառուցման մասին Հայաստանի տարբեր մարզերում։ Հիշեցնեմ, 1 տարի առաջ Հայաստանի փորձագետներից բաղկացած պատվիրակությունը մեկնել էր Միացյալ Նահանգներ հետազոտելու այդ տեխնոլոգիան, իսկ 22 թվականին Երևանն ու Վաշինգտոնը ստորագրել էին խաղաղ ատոմի բնագավառում համագործակցության մասին հուշագիր։ Ենթադրում եմ, դեռ անցած տարվա աշնանն է Հայաստանը հայտ ներկայացրել այդ 1-2-3 համաձայնագրի շուրջ բանակցությունները սկսելու վերաբերյալ, այսինքն կարող ենք ենթադրել, որ մոտ 1 տարի է ինչ բանակցությունները շարունակվում են եւ հավանաբար իսկապես այսպես արդեն ավարտական փուլին են մոտենում։ Արդյոք, քանի որ Ռոսատոմի հանգամանքն էլ հիշատակեցիր, այսինքն արդեն երկընտրանքի մեջ չենք, թե դեռ կողնորոշվում ենք։ Չէ, ես դժվար է ասել, որովհետև ավելին ասեմ, ռուսական եւ ամերիկյան տարբերակներից բացի եւս առնվազն 2 տարբերակ է քննարկվում։ Հարավային Կորեան է իր առաջարկ արել ժամանակին եւ կարծում եմ ավելի լուրջ է քննարկվում վերջերս ֆրանսիացիների առաջարկը։ Մի քանի շաբաթ առաջ Երևան էին ժամանել ֆրանսիական Framatom ընկերության ներկայացուցիչները, որոնք սեփական առաջարկն են արել եւ որը նույնպես կարող է բանակցությունների սեղանին լինել։ Այսինքն դժվար է ասել եւ չի կարելի ասել, որ ամերիկյան առաջարկի վերաբերյալ վերջնական որոշում կա, բայց ժամանակը շատ քիչ է, քանի որ գիտենք, թե որքան ժամանակ է պետք նոր ատոմակայան կառուցելու համար եւ գիտենք, թե երբ է լրանում ներկայիս էներգաբլոկի շահագործման ժամկետը։ Այսինքն կարող եմ ենթադրել, որ մինչեւ գալիք տարվա ձմռան ավարտը պետք է մենք ունենանք վերջնական որոշում։ Շնորհակալություն արդյոք։ Պրոբացիայի ծառայությունը միջնորդություն է ներկայացրել դատարան Հռուշ Հարությունյանի պատիժ ազատազրկմամբ փոխարինելու վերաբերյալ։ Այս մասին հայտնում են Հայաստանի արդարադատության նախարարությունից, հիշեցնենք, որ դատարանը Հարությունյանի նկատմամբ վերջնական պատիժ էր նշանակել ազատազրկում 6 ամիս 18 օր ժամկետով տուգանք նվազագույն աշխատավարձի 700-ապատիկի չափով եւ 5 տարի ժամկետով զրկել էր տեղական ինքնակառավարման մարմիներում ղեկավար պաշտոն զբաղեցնելու իրավունքից։ Սակայն Հարությունյանի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չի կիրառվել եւ սահմանվել է փորձաշրջան 1 տարի 6 ամիս ժամկետով։ Արդարադատության նախարարությունը պարզաբանել է, թե ինչու է պրոբացիայի ծառայությունը միջնորդություն ներկայացրել դատարան։ Շահրու Արուշ Արուշանյանը դատական ակտով զրկված լինելով որպես պատիժ նշանակված տեղական ինքնակառավարման մարմիններում ղեկավար պաշտոն զբաղեցնելու իրավունքից եւ տեղեկացված լինելով պատիժի պահանջը չկատարելու դեպքում օրենքով սահմանված պատասխանատվության ենթարկվելու մասին շարունակում է զբաղեցնել Սյունիքի մարզի Գորիս համայնքի համայնքապետի պաշտոնը։
Ծառայության Սյունիքի մարզային մարմնում կազմվել է պատժից խուսափելու մասին արձանագրություն և միջնորդություն է ներկայացվել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի առաջնահատյանի ընդհանուր իրավասության դատան Արուշ Արուշանյանի նկատմամբ դատավճրով նշանակված պատիժը տեղական ինքնակառավարման մարմիններում ղեկավար պաշտոն զբաղեցնելու իրավունքից զրկել է ազատազրկման փոխարինելու, ինչպես նաև ազատազրկման ձևով պատիժը պայմանականորեն չկիրառելու վերաբերյալ որոշումը վերացնելու և պատիժը կրելու ուղարկելու վերաբերյալ։ Հորիզոնի այս թողարկումը ավարտվեց, կվերադառնանք մի քանի րոպեից։
Քանակենք լրատվությունը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը կայցելի Բրյուսել մասնակցելու Եվրամիության խորհրդի ոչ պաշտոնական հանդիպման, ինչպես հաղորդում են Թուրքիայի պետական հեռուստաալիքը, սա Եվրամիությունից Թուրքիային ուղված առաջին հրավերն է վերջին 5 տարում։ Թուրքիայի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Օնջու Քեչելին հաստատել է միջոցառմանը Ֆիդանին հրավիրելու փաստը։ Մենք ողջունում ենք այս հրավերը։ Դա նաև նշան է, որ Եվրամիությունը հասկանում է Թուրքիայի հետ հարաբերությունները զարգացնելու անհրաժեշտությունը տարածաշրջանային և գլոբալ մարտահրավերների պայմաններում, ասել է Քեչելին։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նաթանյահուն այցելել է երկրի հյուսիսում գտնվող ռազմաօդային ուժերի բազա և հայտարարել է, որ Իսրայելը պատրաստ է ցանկացած սցենարի և պաշտպանական և հարձակման։ Պաշտպանության բանակից էլ այսօր հրապարակել են, որ Իսրայելի ռազմական ավիացիան Լիբանանի հարավային շրջաններում հարվածներ է հասցրել Հզբոլա շարժման ռազմական օբյեկտներին միջազգային լուրերի տեսաշարով։ Ռուսաստանի հոպուժերը հետ են մղել ուկրաինական ԱԹՍ-ների հարձակումը Ռուսաստանի Դաշնության Բոլգոգրադի մարզի Մարինովկայի շրջանում։ Անօթաչուների մեծ մասը ոչնչացվել է։ Այս մասին հայտնել է Վոլգոգրադի մարզպետ Անդրեյ Բոչարովը։ ԱԹՍ-ի ընկնելու հետևանքով հրդեհը բռնկվել Պաշտպանության նախարարության օբյեկտի տարածքում։ Փշեջ բրգական ծառայություններն օպերատիվորեն սկսել են հրդեհաշիջման աշխատանքները։ Բռնկված հրդեհի հետևանքով զոհեր չկան, տեղեկացրել է մարզպետը։ Ընդհանուր առմամբ անցած գիշերվա ընթացքում Ռուսաստանի հոպուժերը 28 ինքնաթիռային տիպի ուկրաինական անօթաչու են ոչնչացրել ու որսացել Ռուսաստանի 6 մարզում, հայտնում են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից։ Ըստ գերատեսչության ներկայացրած տվյալների, 13 անօթաչու թռչող սարք խոցվել է Վոլգոգրադի մարզի երկնքում, 7-ը Ռոստովի մարզի, 4-ը Բելգորոդի, 2-ը Վորոնեժի և 1-ական ԱԹՍ-ը Բրյանսկի ու Կուրսկի մարզերի երկնքում։ Շվեյցարիայի Դաշնային խորհուրդը որոշել է միանալ Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցների 14-րդ փաթեթին, երեք նման հայտարարություն է տարածել Շվեյցարիայի կառավարությունը։ Սահմանափակումները ուժի մեջ կմտնեն օգոստոսի 27-ից, հայտնում է Deutsche Welle-ն։ Հունիսի 24-ին Եվրամիությունը վերջնականապես հաստատեց Ռուսաստանի Դաշնության դեմ պատժամիջոցների 14-րդ փաթեթը ի պատասխան Ուկրաինայի դեմ Ռուսաստանի շարունակվող ռազմական ագրեսիայի։ Ավելի վաղ հուլիսի 9-ին Շվեյցարիան իր պատժամիջոցների ցանկում արդեն ավելացրել էր 69 մարդու և 47 կազմակերպությունների անուններ։ Նոր պատժամիջոցները ներառում են ռուսական ադամանդի առևտրի արգելքի հստակեցում և Ռուսաստանից ներդրումների դուրսբերման թույլտվությունների տրամադրման ժամկետների երկարաձգում, նպատակ ունենալով օրինական կերպով դադարեցնել շվեյցարական ընկերությունների գործունեությունը Ռուսաստանի Դաշնությունում։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հեռախոսազրույց է ունեցել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ, որի ընթացքում քննարկվել է Կահիրեում կայանալիք բանակցությունները հրադադարի և պատանդների ազատ արձակման շուրջ, ինչպես նաև հավաստիացրել Իսրայելին Վաշինգտոնի շարունակական աջակցությունը, ասվում է Սպիտակ տան կայքում հրապարակված հայտարարության մեջ։ Ամերիկայի նախագահը և Իսրայելի վարչապետը քննարկել են ԱՄՆ-ի ջանքերը, աջակցելու Իսրայելի պաշտպանությանը Իրանի սպառնալիքների դեմ ներառյալ Թեհրանի կողմից աջակցվող Հութիների, ինչպես նաև Համասի և Հեզբոլահի սպառնալիքները։ Նշվում է, որ զրույցին մասնակցել է նաև ԱՄՆ փոխնախագահ և նախագահի դեմոկրատ թեկնածու Քամալա Հարիսը։ Իսրայելի ռազմական ավիացիան Լիբանանի հարավային շրջաններում հարվածներ է հասցրել Շիա Հեզբուլա շարժման զինված կազմավորումներին պատկանող օբյեկտներին։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Իսրայելի պաշտպանության բանակը։ Խոսված թիրախների թվում են զենքի պայեսներ, ռազմական կառույցներ և արձակման կայանք, որն օգտագործվում էր Հեզբուլա կազմակերպության կողմից Իսրայելի դեմ ահաբեկչական հարձակումներ իրականացնելու համար, նշված է Տելեգրամյան հրապարակված հաղորդագրության մեջ։ Իր հերթին Հեզբուլահը ստանձնել է հյուսիսային Իսրայելի վրա ևս մեկ հարձակման պատասխանատվություն, այս անգամ թիրախավորելով Լիբանանի սահմանից ընդամենը 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Պիրանիթ զորանոցը։ Հեզբուլահը հայտնել է, որ հրետանային արկեր է արձակել այդ վայրում, ուղղակիորեն խոցելով այն։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը դեռևս տեղեկություններ չի հայտնել, թե ինչ կորուստներ կամ զոհեր ունեն Հեզբուլահի կողմից ստանձնած վերջին հարձակման հետևանքով։
Մինեսոտայի նահանգապետ Թիմ Ուոլցն ընդունել է դեմոկրատական կուսակցության փոխնախագահի թեկնածությունը։ Սա պատիվ է ինձ համար, ասել է Ուոլցը Չիկագոյում երեկ տեղի ունեցած դեմոկրատական կուսակցության ազգային համագումարում։ Իր ելույթում 60-ամյա քաղաքական գործիչը խոսել է իր կյանքի փուլերի, մասնավորապես Նեբրանսկայի փոքրիկ քաղաքում, իր մանկության և ամերիկյան ֆուտբոլի մարզիչի աշխատանքի մասին։ ԱՄՆ նախկին նախագահ Բիլ Քլինթոնը ելույթ է ունեցել համագումարի ժամանակ և սատարել Ուոլցին և ԱՄՆ փոխնախագահ Կամալա Հարիսին, ով դեմոկրատների կողմից առաջադրված է որպես նախագահի թեկնածու։ Քլինթոնը վստահություն է հայտնել, որ Հարիսն ու Ուոլցը թարմ շունչ կլինեն Միացյալ Նահանգների համար, իսկ նրանց ընտրած ամերիկացիները հպարտ կլինեն իրենց ողջ կյանքում։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Նոր ուսումնական տարվան ընթառաջ մարզերում անցկացվում են օգոստոսյան խորհրդակցություններ։ Հանրակշտական ոլորտի խնդիրների շուրջ այդպիսի խորհրդակցություն անցկացվել է նաև Շիրակի մարզում։ Կրթական հաստատությունների տնօրենների հետ հանդիպել է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի տեղակալը։ 2023-24 ուստարվա օգոստոսյան խորհրդակցություններին զուգահեռ կազմակերպվում են կրթական ցուցահանդեսներ։ Նպատակն է գնահատել նոր չափորոշչի ներդրման արդյունավետությունը։ Գյումրիում անցկացված կրթական էքսպոյում աշակերտները ներկայացնում էին իրենց տարաբնույթ նախագծային աշխատանքները։ Արի թեղել է օգտագործելու ես ձեր պատրաստածը, շատ եղեցիկ։ Տպագրության համար նամակների գրքերի մեջ ճանիշներ ենք դրել, նվիրել ենք մարդկանց, կարող եք նույնիսկ վերցնել։ Չէ, շնորհակալություն։ Մերսի շատ։ Շատ սիրունա։ Այստեղ ներկայացված է Շիրակի մարզի մոտ 14 դպրոցների նախագծային աշխատանքներ, որոնք ամբողջ տարվա ընթացքում նոր չափորոշիչներով կազմակերպված եւ անցկացված նախապատրաստված աշխատանքներ են։ Իհարկե այս թիվը կարող է շատ ավելին լինել, նաեւ պայմանավորված է եւ ընդհանուր բակի տվյալներով եւ նաեւ հաշվի ենք առել ամենալավագույն աշխատանքները։ Դպրոցներում անցած ուսումնական տարվանից են ներդրվել կրթական նոր չափորոշիչները։ 2-րդ, 5-րդ եւ 7-րդ դասարաններում նոր չափորոշիչների ներդրման արդյունքների ամփոփումը նոր մեկնարկից առաջ քննարկման օրակարգի կարևոր հարցերից մեկն է։ Շարունակելու են չափորոշչի ներդրումը 3-րդ, 6-րդ, 8-րդ եւ 10-րդ դասարաններում։ Եվ մեր ունեցած տեղեկատվությամբ էլ կզնակի վերլուծություններով էլ 3-րդ կիսամյակում համագործակցությունը առավել լավ էր ստացվում, բայց այդ համագործակցությունը ընթացիկ ուսումնական տարվա ընթացքում առաջիկայում պիտի շարունակվի և մենթոր դպրոցները նույնքեր պիտի շարունակեն աջակցել նոր չափորոշչի ներդրմանը արդեն 3-րդ, 6-րդ, 8-րդ և 10-րդ դասարաններում։ Եվ այս դասարաններում արդեն ներդրվելու են, բացի առողջ ապրելակերպ խմբակից, ներդրվելու են մասնագիտական կողմնորոշում պարտադիր խմբակը։ 2023-2024 ուստարին դպրոցները փակեցին որոշ անուն դասագրքերի պակասով։ Այս խնդրին հիմա էլ են բախվել, որոշ առարկաներից դասերը կպարապեն հին դասագրքերով կամ էլեկտրոնային հղումների ձևաչափով, մինչև նորերը պատրաստ կլինեն։ Ռուսաց լեզվի չունենք դասագրքեր։ Ռուսաց լեզու 2-րդ դասարանում, 8-րդ դասարանում եւ 10-րդ դասարանում։ Ֆրանսերեն չունենք դասագրքեր։ 5-րդ, 6-րդ, 7-րդ, 8-րդ եւ 10-րդ դասարանում։ Ֆրանսերենի դասագրքեր ընդհանրապես գրեթե չենք ստանում։ Հիմա դեսպանատան հետ աշխատում ենք, որպեսզի դեսպանատան աջակցությամբ ստեղծվեն դասագրքերը։ Չունենք նաև դասագրքեր 10-րդ դասարանի քիմիա և կենսաբանություն առարկաներից, երկուսից էլ ստացել էինք դասագրքեր, բայց շատ թույլ էին, չեն երաշխավորվել դրանք։ 10-րդ դասարանում քիմիան ու կենսաբանությունը եւս բաժանում ենք հին դասագրքերը։ Այս տարի հայտարարված էր 66 անուն դասագրքի մրցույթ, ստացել են 93 օրինակներ, բայց լրամշակման արդյունքներով շատերը չեն համապատասխանել չափորոշիչներին, չեն երաշխավորվել։ 10-րդ դասարանի հայոց պատմություն առաջկայի դասագիրք չեն ունենա։ Առաջկան դասավանդող ուսուցիչների հետ կանցկացվեն մենթորական դասընթացներ։ Այս ձևաչափով գնում ենք առաջ, որովհետև մի հետաքրքիր փորձ ենք ուզում անել նաև։ Մենք բոլորս հասկանում ենք, որ ավագ դասարաններում պիտի դադարենք մի դասագրքով ուսումնական գործընթաց կազմակերպել։ Եվ պիտի աստիճանաբար մեր ուսուցիչներին սովորեցնենք ուսումնական թղթապանակներ հավաքել բացի դասագրքերը։ Օգոստոսյան խորհրդակցությունների օրակարգում է նաև ավարտական միասնական բուհերի ընդունելության քննությունների արդյունքների վերլուծությունը, որտեղ եւ նախարարի տեղակալը մտահոգիչ պատկեր է արձանագրում։ Հանրապետությունում միասնական քննություն հանձնած 21456 աշակերտների գերակշիռ մասը 8 միավոր է ստացել։ Այս ցուցակում մաթեմատիկան անհանգստացնող պատկեր ունի։ Հետաքրքիր է, որ ունենք մեծ ծավալի թույլ աշակերտներ, հետո միանգամից գալիս են միջին, բայց այդ ընթացքում մյուս միավորները բավական ցածր են։ Եվ այս ցուցանիշն էլ առանձնապես
շատ ոգևորող չի եւ կարծում եմ եւս մտածելու տեղեկ է տալիս, որպեսզի հասկանանք, թե ինչ անենք, որ մեր սովորողների առաջադիմությունը եւ գրանցած արդյունքները ավելի բարձր լինեն։ Կրթական որակի բարձր ցուցանիշով առաջատար են վարժարանները, հետո նոր գալիս են ավագ դպրոցները, միջնակարգները, ի դեպ գյուղական դպրոցների։ Թարմացված ուսումնական թեմատիկ եւ դասերի պլանները մինչեւ ուս տարվա սկիզբը կուարկվեն շրջաբերականներով դպրոցներին։ Նախատեսում են դպրոցներում հատուկ լաբորատորիաներ, որոնք կխթանեն որոշ առարկաների գծով կրթական մակարդակի բարելավմանը։ Չափորոշչի ներդրման եւ կառավարության ծրագրերից ամենակարևոր ծրագրերից մեկը դպրոցներում մնագիտամաթեմատիկական ճարտարագիտական լաբորատորիաների ստեղծումն է։ Մենք անցյալ տարի Արմավիրի մարզին ենք տրամադրել լաբորատորիաներ, նախորդ տարի Տավուշի, այս տարի եւս 6 մարզ ստանալու է լաբորատորիաներ եւ այդ մարզերից մեկն է Շիրակի մարզն է։ Այս տարի կստանան Շիրակի մարզի դպրոցների 50%-ը, մյուս տարի 25 թվականին կստանան մյուս 50%-ը։ Շիրակի մարզում նոր ուսումնական տարում դպրոց են գնալու 2018 թվականին ծնված երեխաները։ Մարզը կունենա մոտ 3000 առաջին դասարանցի, իսկ 2023-24 ուս տարվա մարզի շրջանավարտների թիվը եղել է 1650-ը։ Կրթության խորհրդակցության ընթացքում շնորհակալագրերի արժանացան տարվա երկրորդ կիսամյակի ամսվա լավագույնները ճանաչված տնօրեններ ու մանկավարժները։ Շանթ հարուստանկերություն, Հորիզոն։ Ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյան ու ազգային ժողովի պատգամավոր Ալխաս Ղազարյանը Սևանում հետևել են ջրային պարեկային ծառայության ընդլայնված վերապատրաստման երկրորդ փուլին։ Հանրամասները ներքին գործերի նախարարության մեր գործընկերների տեսանյութում։ Օգոստոսի 21-ին ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը եւ ազգային ժողովի պատգամավոր Ալխաս Ղազարյանն այցելել են Սևան հետեւելու ջրային պարեկային ծառայության աշխատանքին։ ԱՄՆ արդարադատության դեպարտամենտի ՍԻՏԱՊ ծրագրի շրջանակներում ԱՄՆ-ի ժամանած փորձագետ